Սիրելի անդամներ, ներկաներ, ներկայացնում ենք հանրային ծառայության մասին, դիվանագիտական ծառայության մասին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիության մասին, պետական պարգևների և պատվավոր կոչումների մասին, ներման մասին, պաշտոնատար անձանց գործունեության ապահովման և սպասարկման սոցիալական երաշխիքների մասին, օրենքներում փոփոխություն լրացումներ կատարելու մասին օրենսդրական փաթեթ. 2015 թվականի փոփոխություններով սահմանադրության 5-րդ գլուխը սահմանում է Հայաստանի նախագահի լիազորությունները, այդ թվում քաղաքացիության շնորհման և դադարեցման, ներում շնորելու, պետական պարգևների և պատվավոր կոչումներով պարգևատրելու, բարձրագույն դասական աստիճաններ շնորհելու ոլորտներում, նախատեսելով, որ նախագահը այդ լիազորությունները իրականացնում է օրենքով սահմանված դեպքերում և կարգով։ Նախագահի լիազորություններին վերաբերող սահմանադրության դրույթները չեն բացառում։ Վերենշված լիազորություններ իրականացնելիս նախագահի կողմից օրենքով սահմանված կարգով սեփական նախաձեռնությամբ հանդես գալու հնարավորություն։ Այսինքն, եթե օրենքը նախատեսի, ապա այդ հնարավորությունը չի բացառում։ Մինչդեռ ներման մասին, քաղաքացիության մասին, հանրային ծառայության մասին, պետական պարգևների և պատվավոր կոչումների մասին օրենքներում սահմանված կարգավորումների համաձայն նախագահը վերոշյալ լիազորություններն իրականացնում է միջնորդավորված վարչապետի կամ օրենքով լիազորված այլ մարմինների առաջարկների կամ միջնորդությունների հիման վրա և նշված հարցերի լուծման շրջանակներում սեփական նախաձեռնություն դրսևորելու հնարավորություն չունի։ Մեր կառավարությունը առաջարկում է հետևյալ հիմնական իրավակարգավորումները, հետևյալ փոփոխությունները։ Հանրային ծառայության մասին օրենքում լրացում կատարել, որով սահմանել, որ նախագահի աշխատակազմում բարձրագույն դասային աստիճանները նախագահը շնորում է իր աշխատակազմի ղեկավարի միջնորդությամբ։ Սա նաև իրավական բաց էր, ինչը նաև լրացնում ենք այս փաթեթով։ Երկրորդ, դիվանագիտական ծառայության մասին օրենքում առաջարկում են կատարել հետևյալ փոփոխությունը, որ նախագահի և ազգային ժողովի աշխատակազմեր հնարավորություն լինի գործուղել դիվանագիտական ծառայություն իրականացնող անձանց, որոնք արտաքին կապերի բնագավառում ունեն առանձին հմտություններ և լիազորություններ։ Քաղաքացիության մասին օրենքում առաջարկվում է կատարել հետևյալ փոփոխությունը, որ քաղաքացիությունը դադարեցնելու վերաբերյալ հարցերի լուսման կապակցությամբ քաղաքացիություն ստանալու կամ դադարեցնելու վերաբերյալ դիմումները կարող են ներկայացվել նաև Հանրապետության նախագահին։ Հանրապետության պետական և պատվավոր կոչումների մասին օրենքում առաջարկվում է կատարել հետևյալ փոփոխությունները, որ դրանք կարող են շնորվել նաև նախագահի սեփական նախաձեռնությամբ։ Ներման մասին օրենքում կատարվող փոփոխություններով առաջարկում է, որ ներման խնդրագիր կարող են անմիջականորեն ներկայացնել նաև ի թիվս գործող կարգավորումների պաշտոնատար անձանց և ինստիտուտների, նաև Հանրապետության նախագահին ուղղակիորեն։ Եվ վերջինը, պաշտոնատար անձանց գործնության ապահովման սպասարկման և սոցիալական երաշխիքների մասին օրենքում առաջարկում է հետևյալ փոփոխությունը, որ Հանրապետության նախագահի նստավայրը Մաշտոցի 47-ից տեղափոխվում է Բաղրամյան 26, իսկ վարչապետի նստավայրը Բաղրամյան 26-ից տեղափոխվում է Հրապարակ կառավարության տուն համար 1։ Այսքանը։ Շնորհակալություն, պարոն Զեյնալյան, իհարկե մենք բազմիցս խոսել ենք այն մասին, որ անհրաժեշտ է ընդլայնել նախագահի լիազորությունները, և ձեր կողմից թվարկվածը միանգամայն տեղավորվում է այդ տրամաբանության մեջ։ Ես ուղղակի երկու հարց ունեմ։ Ես տեղյակ եմ, որ կա տեսակետ, որ մասնավորապես ներման դեպքում կարող է առաջանալ սահմանադրականության խնդիր, և ըստ էության համաձայն է տեսակետի առաջարկվող լիազորություններ ավելացվող ավելին են, քան դա թույլ է տալիս գործող սահմանադրությունը։ Խնդրում եմ այդ հարցին անդրադարձեք, հիմնավոր է թե ոչ այս տեսակետը։ Հարգելի պարոն վարչապետ, սահմանադրությունը նվազագույն շեմն է սահմանել, օրենքով կարող են դրանք ընդլայնվել և ձգտել իրացնել, ապահովել բնական իրավունքը՝ ներում խնդրելու, ներում շնորելու, այդ թվում նաև ներում խնդրելու շնորհողից, ով օրոշված է այդ լիազորությամբ, այլ անձանց համար։ Ուստի նաև Արտադրության նախարարությունը ևս առաջարկում եմ մեկ օր ժամանակ տրամադրել այս նախագծում հետևյալ լրացումը կատարել, հնարավորություն ընձեռնել, որպեսզի նախագահը ներում շնորի նաև պատիժ ստացած, պատիժ կրող անձի, ոչ միայն անձի դիմումի հիման վրա, այլ նաև երրորդ անձանց միջնորդությունների ու դիմումների հիման վրա։ Այդպիսի իրավիճակներ կարող են լինել, երբ միջնորդություն ներկայացնի միջազգային հեղինակավոր
այնպիսի կազմակերպություն, ինչպիսիները, որ զբաղված են բանտարկյալների իրավունքների պաշտպանությամբ, և այս իրավակարգավորումների պայմաններում նախագահը չի կարող ներում շնորել, եթե դատապարտյալի խնդրագիրը չկա։ Այդպիսի իրավիճակի մենք հանդիպել ենք, և այս օրենքի նախագծի քննարկման ժամանակ ելքխմբակցության անունից մենք այդպիսի նախաձեռնությամբ հանդես եկել ենք, ինչը չի ընդունվել, և առաջարկում ենք այս լուծումը նաև տալ այս օրենքում։ Այսինքն իմ հնչեցրած հարցի կապակցությամբ մտահոգությունը տեղի ինչի՞, սահմանադրականության խնդիր չկա, ավելին դուք առաջարկում եք այլ անձի միջնորդությամբ փորձել անձին ներում շնորել, եթե կոնկրետ տվյալ դատապարտյալը ինքը խնդրագիր չի ներկայացնում։ Այո, նման բացառիկ հնարավորություններ նախատեսել օրենքում, և այն կարգավորումները, որ այսօր կան, չեն հակասում սահմանադրությանը և բնական իրավունքին, և սահմանադրությունը, եթե որոշակի տարընթերցումների կամ տարակուսանքի տեղիք է տալիս, ապա պետք է այն մեկնաբանվի բնական իրավունքի լույսի ներքո, և որևէ խոչընդոտ ու խնդիր այս պարագայում չկա։ Հասկանալի է, դեպքում պետք է գործընկերներին հարցնենք, նախ ինչ կարծիքի են ներկայացված փաստաթղթերով առաջարկվող ծությունների վերաբերյալ, և նաև հենց նոր բանավոր կերպով պարոն Զեյնալյանի կողմից առաջարկածի վերաբերյալ կարծիքներ կան։ Ես նշեմ, որ սա բացառիկ լիազորություն պետք է լինի, բացառիկ դեպքերի համար, և ոչ թե ասենք շատ լավ, պարոն Տարասյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի պարոն Առաջիպով վարչապետ, հարգելի գործընկերներ, պարոն Զեյնալյան, դուք նշեցիք, որ սա որոշակի առումով լիազորությունային լինում է, բայց թույլ տվեք այլ ձևի մեկնաբանել, որովհետև մեր առաջարկը, այսինքն հանրապետության նախագահի առաջարկը, որը եղավ վարչապետին հունիսի 14-ին, խնդիրը գնում էր ավելի շատ գործող սահմանադրական լիազորությունների շրջանակում, աշխատանքներն ավելի լիարժեք և արդյունավետ կազմակերպելու համար, ունենքներում գործող որոշակի ընդհացակարգային և փոփոխություններ կատարել, և որոշակի առումով ինչ-որ սահմանափակումներ, որոնց բացատրությունը մենք չունեինք, այդ սահմանափակումները հանել։ Մի քանի դիտարկում և հարց, եթե թույլ տաք, պարոն Զեյնալյան, դիտարկումները հետևյալն են, առաջինը մենք առաջարկություններ ենք ներկայացրել նույն քաղաքացիության շնորհման դադարեցման, ներման շնորհման և պետական պարգևների և պատվավոր կոչումների գործընթացների կազմակերպման մասով, որոշակի զուտ ընթացակարգային նախաձեռնողականությունը տվյալ փաթեթում նախագահի նախաձեռնությամբ նախատեսված է միայն պետական պարգևների ժամանակ։ Ցանկալի կլիներ, որ նախագահի նախաձեռնությունը լիներ նաև մյուս երկու գործընթացներում սահմանված լիներ, բացի դրանից միջնորդավորված, ինչպես արդարացիորեն նշվեց, օրենքով սահմանված կարգով, ոչ սահմանադրությամբ, օրենքներում նախատեսված են միայն միջնորդավորված գործընթացներ։ Ամեն դեպքում թեկուզ և, այսինքն օրենքում նախատեսված են նախաձեռնողականություն իր նախաձեռնության պարգևների կամ շնորհում կամ քաղաքացիության շնորհում, միևնույն է դառնում է միջնորդության։ Մենք առաջարկում ենք, որ այլ գործընթաց զուգահեռ նաև նախատեսվի, այո, մնալով միջնորդավորված և առաջարկություններ պաշտոնատար անձանց կողմից ներկայացնելու, նաև հնարավորություն ընձեռնել որոշակի ընդհանցակարգ սահմանել օրենքով նախատեսված հատուկ դեպքերի համար ավելի սեղմ ժամկետներում նոր ընդհանցակարգեր, որը ըստ էության չէր ընդունվել նաև առաջարկություն, որը վերաբերում էր, ասենց ասեմ, որոշակի առումով առաջարկի տեխնիկական էր տվում, ոսկը հասարակական հիմունքներով խորհրդականների մասին է, որը սահմանափակված է միայն հանրապետության նախագահի մասով, դա երկու հասարակական հիմունքներով խորհրդականների, առավելագույնը երկու հասարակական խորհրդականների ներգրավումն է, որը այլ պաշտոնատար անձին բարձրաշեն չունեն օրենքով սահմանված նման սահմանափակում, ճիշտ ասած, չմբռնելով դրա հիմնավորումը և չունենալով հիմնավորումը, որ նախկինում օրենքով սահմանված էր սահմանադրության փոփոխությունից հետո, մենք առաջարկել էինք, որ սահմանափակումը հանել հնարավորություն ընձեռնելով նախագահին, որպիսի մշակույթի գիտության ոլորտում ներգրաված անվանի մարդկանց հնարավորություն ընձեռնենք հասարակական հիմունքներով առանց վարձատրության ներգրավենք աշխատանքներին և իրենց խորհրդով օգնեն մեր աշխատանքները կազմակերպել առավել արդյունավետ։ Կցանկանայի այդ մեր առաջարկը մերժելու հիմնավորում, եթե կա կամ բացատրություն լսել, և երրորդը, որը որ ՀԱՍԵ-ի փոփոխության հետ է կապված, նշված է, ես ընդհանրացնեմ,
5-րդ մասը 7 օրենքի խոսքը պաշտոնական անձնական գործունեության ապահովման սպասարկման եւ սոցիալական երաշխիքների օրենքում փոփոխություն լրացում կատարելու մասին նախագծի 2-րդ հոդվածի մասին է։ 2-րդ կետը, 2-րդ հոդվածի ասում է նախագահի նստավայրի պարտավոր առողակարգի նշանակության դալիշներից կարող է օգտվել նաեւ վարչապետը։ Ընդ որում միաժամանակ հանրապետության նախագահի կամ վարչապետի կողմից այդ դալիշներից որևէ մեկն օգտագործելու առաջություն առաջանալու դեպքում տվյալ դալիճից վարչապետն օգտվում է առաջնահերթության կարգով։ Ամեն դեպքում այս գետը կարծում ենք, որ պետական առողակարգի մասին օրենքով եւ որտեղ 10-րդ հոդվածը, որը որ սահմանում է առողակարգի առողակարգի ավականությունը ըստ այդ օրենքի, որը ի դեպ հաստատվել է սահմանադրությունից հետո այս տարվա մարտի եւ ուժի մեջ է մտել ապրիլի 9-ից, ավականությունը տրվում է հանրապետության նախագահին առողակարգային միջոցառումներ կազմակերպելուց։ Եվ կարծում ենք սա զուտ, եթե պարոն Զեյնալյանը կասի իրավական հակասություն կա թե այստեղ թե ոչ, եւ կարծում եմ, որ այն սահմանափակումները եւ նպատակը նա էր, որ օրենքներից հանել այն սահմանափակումները, որը որ այսօր կան, կարծում եմ նմանատիպ հարցեր կարող են շատ հեշտ եւ արագ, ինչպես մինչեւ այսօր լուծվում են, փոխ համաձայնեցման սկզբունքով դա իրական։ Շնորհակալություն, պարոն Տարասյան, արձագանքում եք, պարոն Զենալյան։ Ես կուզեի անդրադառնալ խորհրդականների հարցին, դեռևս այս պայդրությամբ միասնական քաղաքականություն վարելու որոշում չկա, սակայն կառավարությունը մտածում է առասարակ հասարակական կարգով խորհրդականների քանակի հարցը կարգավորել գլոբալ առումով բոլոր պետական մարմինների համար։ Այս պայդրությամբ դեռևս այդպիսի միասնական որոշում չկա, բայց որոշում կա միասնական լուծում տալու այս խնդրին։ Եվ դա առանձին քննարկման առարկա կարող է դառնալ։ Միասնական քաղաքականություն իրականացնելու երկրում տարբեր ոլորտներում միասնական քաղաքականություն իրականացնելու անհրաժեշտությունը որևէ մեկը չի կարող վիճարկել, որ պետք է փաստական հիմքերի վրա լինի այդ միասնական քաղաքականությունը, եւ փաստական հիմքերը ըստ էության կարող են պահվել, գեներացվել, հավաքագրվել գործադիր իշխանության մարմիններից որևէ մեկում։ Եվ ըստ էության դրանց հիմնական ապահովողը արդարադատության նախարարությունն է, ով կրում է դա։ Եվ ցանկացած որոշում կայացնելու դեպքում դրա անհրաժեշտությունը ունենալու է նաեւ այդ մարմինը։ Միայն այս նկատառումներից ելնելով է, որ այսպիսի լուծումներ են առաջարկվել։ Գուցե կարող են քննարկվել եւ գտնվեն ավելի ընդլայնող նախագահի լիազորությունները կամ ինքնուրույնությունն ու անկախությունը ընդլայնող հնարավորություններ, բայց այս պայդրությամբ ներկայացվող նախագծով դա է տրվել։ Ինչ վերաբերվում է դալիշներից օգտվելու նախապատվությանը, իհարկե կարող է նաեւ լինել առանց իրավակարգավորման փոխադարձ պայմանավորվածությամբ դալիշների օգտագործման հնարավորություն։ Ուղղակի չի բացառվում, որ կարող են նշանակվել նույն դալիճում միաժամանակ կամ որոշակի միջակայքով խորհրդակցություններ, նիստեր եւ խանգարեն մեկը մյուսին։ Եվ առանց իրավակարգավորումի բարդ կլինի այստեղ այդ լուծումը գտնել։ Իսկ նախապատվությունը տվել է վարչապետին, որովհետեւ երկրում պետական կառավարման պատասխանատուն, գերագույն, այսպես ասած, պատասխանատուն վարչապետն է, եւ դրա համար տրվել է վարչապետին այդ նախապատվությունը։ Առանց իրավակարգավորումի կարծում եմ այստեղ իրավական բաց կլիներ, իսկ իրավական բացը լուծելու ավելի թավշյա լուծում թերևս հնարավոր չի, կարծում եմ, գտնել։ Շնորհակալ եմ։ Այս թավշյա պատասխանից հետո ես կարծիքներ կան, որ պիտի հնչեն, համեցեք պարոն Ցոլական, հետո դուք պարոն Բալյան։ Ես երևի հարց տամ պարոն Զեյնալյանին, պարոն Փարաշյան փոխարշապետ, ուրեմն դուք ասացիք 3-րդ կողմի միջնորդության հնարավորությունը, բայց բացառիկ դեպքերում ասացիք, մինչև հիմա հարազատների միջնորդություն չի համարվում, ճիշտ է, պետք է անպայման ինքը դատապարտյալը միջնորդի, հիմա հարազատների միջնորդություն դա կարող 3-րդ կողմի միջնորդություն համարվել, թե ոչ։ Եվ 2-րդը առողակարգի հետ կաված խնդիր կա այստեղ, եթե առողակարգային միջոցառումներին վարչապետը այստեղ հնարավորություն չունի առողակարգային միջոցառում անել, ասենք այն
հրաբարակ բանը ծույց տարածք չունի։ Դա գտնվում է նախագահականում, բարոյական 26-ում։ Այստեղ ինչպես է կարգավորվել այդ խնդիրը։ Ընդհանրապես արտասահմանյան որևէ հյուրի ընտրելու ժամանակ շտերտի տեսքով են որ գալիս են եւ այլն այլ։ Սա ոնց է կարգավորվել։ Ուզում եմ մանրանք։ Ուզում եք պարոն Բալյանին էլ լսենք, հետո միանգամից արձագանքեք։ Շնորհակալություն, պարոն Միրզյան։ Ուրեմն 135 հոդվածը սահմանության, ասում են, որ նախագահը օրենքով սահմանված կարգով ներում է շնորում։ Առաջին հայացքից լրիվ տրամաբանական է առաջարկությունը, սակայն 70-րդ հոդվածը սահմանության խնդրանքի իրավունքը, այդպես է վերնագրված, ներման խնդրանքի իրավունքը բացառապես դատապարզալին է վերապահում։ Այս պարագայում, պարոն Զենյան, միգուցե սահմանադրական ինչ-որ դատարան դիմեք մեկնաբանելու, դա միջազգային կազմակերպություն կամ հեղինակավոր որևիցե, ինչպես դուք եք ասում, իրավապաշտպան կազմակերպության կողմից դիմելը չի դիտարկվի 70 հոդվածի խախտում այդ պարագայում։ Պարոն Բալոյան, 70 հոդված ասում է հետևյալը. յուրաքանչյուր դատապարտյալ ունի ներման ներառյալ նշանակված պատիժը մեղմացնելու խնդրանքի իրավունք։ Մանրամասները սահմանվում են օրենքով։ Այստեղ բացառապես պիտակը, որակավորումը տրված է նեղ մեկնաբանության միջոցով, ինչը սահմանադրության պարագայում չի կարելի թույլ տալ։ Բացառապես եզրույթ սրա հետ կիրառված չէ։ Սա իրավունք է, որը տրված է, ճանաչում է պետությունը այս իրավունքը, բայց պետությունը դրանով չի մերժում այլ անձանց կողմից ներում խնդրելու հնարավորությունը։ Ընդհանրապես ներման ինստիտուտը շատ ավելի հին է, քան ընդհանրապես սահմանադրություններն ու պետությունները առհասարակ։ Եվ չի կարող դրույթը նեղ մեկնաբանվել ու դրան կպցնել, չենք կարող բացառապես եզրույթը։ Ես կարծում եմ, որ այս հնարավորությունը պետք է տրվի ներում խնդրելու նաև երրորդ անձի համար, ինչը բնական իրավունք է, ինչը մեր առօրյա կյանքում կա եւ այն նորմալ է եւ որևէ սահմանադրություն, որևէ պետություն չի կարող այն սահմանափակել։ Դա ինչպես հին եղել է, այնպես երկարակյաց լինելու է, քան սահմանադրությունները ընդհանրապես։ Այդ առումով որևէ խնդիր չեմ տեսնում։ Ինչ վերաբերում է, դա արդեն պատասխանեցի երրորդ կողմի միջնորդության վերաբերյալ իմ գործընկերոջ հարցին, դա բացառիկ պետք է լինի իրավունք, բացառիկ դեպքերում, եւ այդ բացառիկությունը տվյալ իրավիճակում գնահատման խնդիր է, եւ իրավակիրական պրակտիկան դրա մեկնաբանությունն ու բացատրությունը կտա։ Մենք չենք կարող բոլոր իրավիճակները նախատեսել եւ օրենքը պետք է ունենա ինչ որ չափով ճկունություն, որպեսզի այն կյանքի հետ ապրի եւ չդառնա կաղապար իրական իրավահարաբերությունների իրական կյանքի համար։ Օտարերկրյա պետությունների հյուրերին ընդունելու շքերթներ կազմակերպելու մասով դա հավանաբար արարողակարգի մի վարկյան կներեք, էլի պարոն Զենանյան, Ժորժյան, մարդը հարց է զեկուցում, հարց են տալիս, հարցը պատասխանում, մտքեր են փոխանակվում, եթե չեմ հասկանում, ասենք ինչ որ անընդհատ առանձին խոսակցություններ կան, կներեք էլի, շարունակեք պարոն Զենանյան։ Այդ շքերթները ոչ միայն Բաղրամյան 26-ում են տրվում պաշտոնական այդ ընդունելությունները, ռազմականացված այդ Շարասյան արչև հանդես գալու, նաև հնարավոր է դա իրականացնել օթանավականում, ինչի այս ընթացքում նաև կատարվել է։ Սրան չի անդրադառնում օրենքը, սա այսպիսի լուծումներ չի տալիս Բաղրամյան 26-ում անցկացնելու կամ չանցկացնելու։ Կարծում եմ, սա արարողակարգային հարցեր են, որոնք կարող են նաև լուծվել ենթաօրենսդրական ակտերով, թե որտեղ կազմակերպվի դա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Զեյնալյան, ներման մասով հարցս հետևյալն է, այսինքն ըստ այս առաջարկի հիմնվելով տվյալ դեպքում նույնիսկ դատապարտյալի դիմումի վրա նախագահը կարողանում է հանդես գալ նախաձեռնությամբ այդ ներումը շնորելու, եւ արդյոք այստեղ ընդհացակարգը ենթադրում է դիմում վարչապետին, որպեսզի վերջինս հաստատի այդ միջնորդությունը, այսինքն արդյոք վարչապետը այս գործընթացի մեջ կա, թե ձեր առաջարկության վարչապետը այլևս դուրս է մնում։ Գործող իրավակարգավորումներին գումարվում է նաև նախագահի իր հայեցողությամբ կամ նախագահի ներգրավում այս պրոցեսի մեջ։ Այսինքն նախագահն դիմում է վարչապետին, որպեսզի վերջինս հանդես գա միջնորդությամբ։
կարող է նաև նախագա իր նախաձեռնությամբ ներումը շնորել ըստ նախագծի բացառիկ դեպքերում։ Ես հիմա փորձեմ գտնել այդ հատվածը։ Ես պարոն Գրիգորյան, ուզում եք դուք ձեր հարցը բարձրացրեք, մինչև պարոն Զեյնալյանը փնտրում է, հետո բոլորին կանդրադառնում։ Անփոխ վարչապետ, ավելի ընդհացակարգային, քանի որ առաջարկ, որ պարոն Զեյնալյանը ներկայացնում է, որպես լրացում, բովանդակային լրացում է եւ ոչ տեխնիկական, ապա առաջարկում եմ հիմա եւ այսուհետ բովանդակային փոփոխությունների պարագայում կրկին շրջանառել, քանի որ կոնկրետ վերաբերում է իրավական ձևակերպումների եւ կառավարության անդամներից ոչ բոլորն են իրավաբաններ, որ այս պահին կարողանան այո կամ ոչ ասել, ապա առաջարկում եմ փոփոխության դեպքում կրկին շրջանառել նախագիծը, շնորհակալություն։ Ես կիսում եմ ձեր առաջարկը, պարոն Գրիգորյան, ավելին ասեմ, մի մենք հիմա փաստորեն ունենք առաջարկվող փոփոխությունների մի ամբողջ փաթեթ, որը մի կողմից, ասենք, լայնացնում է նախագահի լիազորությունների շրջանակը, բայց առաջարկությունների հետ կապված խնդիր են տեսնում հենց նախագահի աշխատակազմում ու նախագահի գրասենյակում, այսինքն մենք առաջարկում ենք, կառավարությունը առաջարկում է փոփոխություններ լիազորությունների լայնացում, որը այդքան էլ շահագրգիր կողմից սրտով չի, հա, եւ մյուս կողմից նաեւ կա բանավոր առաջարկություն, որին կարծիք տալու համար մյուսները ըստ էության իսկապես մասնագիտորեն այդպես միանգամից պատրաստ չեն։ Պարոն Տարասյան, այս դեպքում հարցս ձեզ, ո՞նց եք դուք կարծում, ավելի նպատակահարմար է գնալ նրանով ինչ որ կա եւ դրված է սեղանին, թե ասենք օրինակ եւս մի փոքր ժամանակ վերցնել, բայց խնդրում եմ պատասխանելիս հաշվի լրամշակելու նորից քննարկելու համար, բայց խնդրում եմ նաեւ պատասխանելիս հաշվի առեք ժամանակացույցը կապված ազգային ժողովի հերթական նիստերի բանի եւ ժամանակացույցի հետ։ Շնորհակալություն, պարոն առաջի փոխվարչապետ, թույլ տվեք դրա հրատապության մասին ես որևիցե գնահատական չասեմ, այսինքն դու որոշողը կառավարությունն է եւ ազգային ժողով, այսինքն դուք պետք է որոշեք, թե ինչքանով ասա հրատապ, թե ոչ, բայց ոչ թե խնդիրը գնում է լիազորությունների ինլայնման, որի նախագահ աշխատակազմը համաձայն չէ, այլ խնդիրը նաեւ որ որոշակի խնդիրներ դեռ մնում են եւ այն առարկությունները, որոնք որ մենք ներկայացել ենք, ուղղակի չենք ստացել դրա հիմնավորումը, թե ինչի չեն ընդունվել։ Եվ իմոտ եւս երկու հարց ընդհանրապես բաց մնաց, եթե նույն այդ թվականակի սահմանափակումները, եթե ընդհանուր մոտեցումը լինելու, ինչն է մեզ խանգարում, որպեսզի այսօր հնարավորություն արդեն, եթե կա, հանել միասնական մոտեցման ժամանակ միասնական նախատեսել, եւ երկրորդը ես կցանկանայի որպես պետական պաշտոնյա հասկանալ այդ օրենքը վերջիվերջո այդ կետը, դրույթը օրենսդրական հակասության մեջ մտնում է, խոսքը առաջնահերթության մասին դրույթն է, օրենսդրական հակասություն կա իրավական թե ոչ։ Պարոն Աղաջանյան, դուք եք ուզում բան ասել։ Ես նախ առաջարկ ունեմ, ես հաշվի առնելով ժամկետների, ուրեմն սղության առկայությունը Բաղամյան 26-ի ուրեմն հետ կապված, ես առաջարկում եմ, որպեսի որոշման այն մասը, որը վերաբերվում է վարչապետի նստավայրի տեղափոխմանը եւ համապատասխանաբար նախագահի նստավայրի փոփոխմանը, դա ուժի մեջ պահել, եթե առարկություններ չկան, եւ մնացած մասով քննարկենք եւս մեկ անգամ շրջանառության մեջ դնենք։ Կարծում եմ բավականին ռացիոնալ առաջարկ է եւ այսպես ոնց որ թե թույլ տվեք ընդհանրացնեմ եւ ամփոփեմ քննարկումը։ Համեցեք, պարոն Ավինյան, դուք էլ ասեք։ Ես կարծում եմ, պարոն Միրզոյան, շնորհակալություն, հարգելի գործընկերներ, նմանատիպ նախագծերի քննարկումը պարտադիր է կոմիտեի նիստում, որովհետեւ այսինքն այս քննարկումը ցույց է տալիս, որ բավարար չափով քննարկված չի եղել նախագիծը, եւ հետեւապես առաջարկում եմ նմանատիպ բովանդակային փոփոխությունները պարտադիր անցնեն բոլոր ցիկլներով, այսինքն եւ նախանիստով եւ կոմիտեի նիստով։ Հասկանում եմ կա հրատապության հարցը, բայց ցույց է տալիս մեր փորձը, որ հարցը գալիս է եւ փաստորեն հարցը համվում է։ Հետեւապես առաջարկում եմ այսուհետ առաջնորդվել այդ սկզբունքով եւ նմանատիպ հարցերը պարտադիր անցկացնել նվազագույնը նախարարական կոմիտեի նիստով։
Շնորհակալություն, չափազանց կարևոր դիտարկում էր, պարոն Ավինյան, իսկապես նախարարական կոմիտեներում տեղի ունեցող քննարկումները ձևի համար չի, որ նախատեսված են, և եթե նախատեսված են և այդ շրջափուլով անցնում են, վստահաբար որոշումները շատ ավելի կոնսենսուսային են լինում, հիմնավորված են լինում, թերությունները շտկված են լինում, այնպես որ պետք է նվազագույնի հասցնել շրջանցման այս պրակտիկան։ Իսկապես առաջարկում եմ հետևյալը, պարոն Աղաջանյանի առաջարկով, հասցեի փոփոխությունը շենքը նախագահի փոխանցելու, նախագահի աշխատակազմին փոխանցելու մասով որոշումը հաստատել, մնացած բոլոր մասերով արկախել եւս մի անգամ քննարկել լիազորությունների եւ այլնի հետ կապված։ Համեցեք, պարոն Զենալյան։ Պարոն առաջին փոխվարչապետ, ինչ է նշանակում, մենք հետագայում նորից չենք քվեարկելու այս օրենսդրական փաթեթը, թե այս օրենսդրական փաթեթից առանձնացնում ենք Բաղրամյան 26-ի փոփոխությունը։ Առանձնացնում ենք Բաղրամյան 26-ին վերաբերող հատվածը և հաստատում ենք, մնացած բոլորը կգա նախանիստ, նախարարական կոմիտե։ Կարող ենք հասկանալ, սա երկու օրենսդրական փաթեթ է դառնում և ազգային ժողովը երկու առանձին բաներ է քննարկելու սա։ Հիմա ազգային ժողովը ենք ուղարկում, այսինքն ես չգիտեմ նույնիսկ հասցեի փոփոխությունը օրենքով ա, չէ՞։ Ազգային ժողովը ենք ուղարկում միայն հասցեի փոփոխությունը։ Այսինքն այդ շենքը, Բաղրամյան 26 հասցեում գտնվող շենքը նախագահի աշխատակազմին փոխանցելու ճիշտ Զենալյան, հրատապության խնդիր կար կոնկրետ շենքի մասով, մնացած մասով մենք շտապելու տեղ չունենք, ունենք հնարավորություն ժամանակ, որպիսի պատշաճ կերպով շրջանառվի նախագիծը և որպիսի այս հարցերը չառաջանան, B26-ի մասով առաջարկում են որոշումը ուղարկել։ Այսինքն առաջիկա ազգային ժողովի նիստում կարող է քննարկման առարկա դառնալ Բաղրամյան 26-ի փոփոխության հարցը, իսկ մյուս հարցերը կարող են հետաձգվել։ Այո, այո, առաջարկի դրամաբանությունը փաթեթից անվում է, մնացած ամեն ինչ թողնում է միայն Բաղրամյան 26-ի հարցը։ Չեն ուղարկում մնացածը, մինչև ավելի մանրամասն չքննարկենք։ Այսինքն փաթեթում մնում է միայն մի օրենք, պաշտոնատար անձանց գործնեության ապահովման, սպասարկման և սոցիալական երաշխիքների մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը, բացառապես վերջինը։ Պարոն Զենալյան, եկեք սենց բան անենք, էլի, Բաղրամյան 26-ի հասցեում գտնվող շենքի վարչապետի աշխատակազմին պատկանելու, վարչապետի աշխատակազմի հաշվեկշռում գտնվելու մասին դրույթը ձեր հիշատակած օրենքում է, և դրան զուգահեռ Մաշտոցի հասցեում գտնվող այն ինչ որ հիմա որտեղ, որ հիմա տեղակայված է նախագահի աշխատակազմ, այդ երկու պնդումները, այդ երկու դրույթները ձեր հիշատակած օրենքի նախագծում են միայն այդ։ Միայն դա։ Ուրեմն ազգային ժողով ենք, եթե որոշենք, որոշում ենք ազգային ժողով ուղարկել միայն այդ երկու փոփոխությունները նախատեսող երկու շենքերի հակառակ հաշվեկշիռներ փոխանցելու մասին պնդումները ընդգրկող նախագիծ առաջարկը։ Սա է պարոն Աղաջանյանի առաջարկեությունը, սա է, որ ես նաև կիսում եմ, չգիտեմ, հիմա կհարցնենք նաև մյուս գործընկերներին, այս մասով առարկություններ կան։ Չէ, առարկություններ չկան, մենք օրենսդրական, այսինքն մի նախագիծ ենք ուղարկում դնում քննարկության, քվեարկության կառավարության իմանիստում, մյուսները հանվում են փաթեթից և սահմանված կարգով մենք ուղարկում ենք բոլոր գերատեսչություններին, այդ թվում նաև նախագահի աշխատակազմ, նաև անցկացնում ենք խորհրդակցություններ մնացած հարցերը լուծելու համար և մտցնում ենք, երբ որ հասունացած այս ամենը, նախարարական կոմիտե։ Կարծում առաջարկը վերաձևակերպելու կարիք չկա, մանավանդ որ շատ երկար ու խճճուճ ստացվել վերաձևակերպում, բայց հատկապես պարոն Զենալյանի ճշգրտումից հետո ոնց որ թե ամեն ինչ ճիշտ դարակներում բաժանված է։ Առաջարկին ովքեր են դեմ չկա որոշում ընդունել։